Բարի երկու խոսք իրանքն արդեն եթերում է, զրուցելու ենք Հովհաննես Խուդոյանի հետ, ՀՀ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի պաշտպանական խումբը ներկայացնող, բարձր շնորհակալ եմ, որ համեցել եք։ Սահմանական դատարանն այսօր հրապարակեց Ռոբերտ Քոչարյանի դիմումի հիման վրա Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 135-րդ հոդվածի 2-րդ մասի և 35-րդ հոդվածի սահմանադրությանը համապատասխանության հարցը որոշելու վերաբերյալ հարցի առնչությամբ կայացած որոշումը։ Նախ, որպեսզի հասկանալի լինի մեր զրույցը հեռուստադիտողին, ես ձեզ կխնդրեմ, որպեսզի ներկայացնեք, թե ինչ են իրենցից ներկայացնում քրեական դատավարության 135-րդ հոդվածի 2-րդ մասը և 35-րդ հոդվածը, ապա նոր ավելի մանրամասն կհարցնեմ։ Քրեական դատավարության օրենսգրքի 35 հոդվածը վերաբերվում են իրավակարգավորումներին, որոնք կապված են քրեական հետապնդումը դադարեցնելու հիմքերի հետ, կամ քրեական հետապնդում չիրականացնելու հիմքերի հետ։ Այսինքն մեր օրենսգիրքը թվարկել է բոլոր այն դեպքերը, որոնք բացահայտվելու հայտնաբերվելու դեպքում քրեական հետապնդումը պետք է դադարեցվի, կամ եթե ի սկզբանե հայտնեն, չպետք է քրեականի հետապնդումը իրականացվի։ Որպես օրինակ նշեմ, եթե օրինակ պարզվում է, որ անձը ենթադրաբար կատարել է հանցագործություն, օրինակ սպանություն 14 տարի ինչի լրացել, այսինքն մանկահասակը չի կարող ընդհանրապես ենթարկվել պատասխանատվության, քրեական հետապնդում չի իրականացվում։ Կամ եթե պարզվում է, որ այն դեպքը, որի շուրջ ենթադրենք տրվել է հաղորդում, պետք է իրականացվի քննություն, պարզվում է, որ դեպքը ընդհանրապես չի եղել, այսինքն հանցագործության դեպքը բացակայում է, կրկին քրեական գործը ենթակա է կարճման։ Կամ օրինակ եթե ընդունվել է համանելման ակտ, այդ նույն հոդվածով նախատեսվում է, կամ օրինակ եթե վաղեմության ժամկետներն են արարքի լրացել, բազմաթիվ հիմքեր նախատեսված են։ 135-րդ հոդվածը վերաբերվում է խափանման միջոցներից կալանավորման, ուրեմն հիմքերին և պայմաններին, երկրորդ մասը կոնկրետ վերաբերվում է պայմաններին, հիմնավոր կասկածին, այսինքն բոլոր այն անհրաժեշտ և պարտադիր պայմաններին, առանց որոնց անձի կալանավորումը չի կարող սահմանվել դատանի կողմից կալանքի վերաբերյալ խափանման միջոցը։ Այդ երկու հարցի վերաբերյալ դիմումներ են ներկայացվել սահմանադրական դատարան, վիճարկել ենք դրանց համապատասխանությունը սահմանադրության, այսօր սահմանադրական դատան արձանագրեց, որ 135 հոդվածի մասով կարծես թե խնդիր չկա, իսկ 35 հոդվածը, որը չի ներառում նաև նախագահի անձեռնմխելիության ինստիտուտը, ֆունկցիոնալ անձեռնմխելիության, այդ մասով հակասում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը։ Հիմա դա արդյոք նշանակում է, որ այդ 35-րդ հոդվածի կիրառումը կոնկրետ դեպքում սխալ է։ Նախ պետք է գոնե այսօր պետք է չշտապենք սահմանադրական դատանի որոշման մասին վերջնական գնահատականներ հնչեցնելով, որտեղ բովանդակությունը շատ ավելի կարևոր է սահմանադրական դատանի դեպքում, քան եզրափակիչ մասը։ Եզրափակիչ մասը ընդամենը մեզ որոշակի ուղղություններ է տալիս մտածելու, թե ինչ իրավական դիրքորոշումներ կարող են հայտնել, սակայն դա ենթադրություններից դուրս գալ չենք կարող, մինչև վերջնական որոշման բովանդակությանը չծանոթանանք, չեն կարող դիրքորոշում հայտնել, թե ինչ ազդեցություն դա կարող է ունենալ գործի վրա։ Այսինքն 135-րդ հոդվածի 2-րդ մասի վերաբերյալ սահմանադրական դատարանը տվել է եզրակացություն, որ դա համապատասխանում է սահմանադրության։ Այո, բայց նաև որոշման բովանդակությունը կարող է որոշակի բացահայտումներ կատարել այդ նորմի կիրառման համար։ Օրինակ կարող է այնպես ստացվել, որ պարզվի, որ Ռոբերտ Քոչարյանի դեպքում կալանքի հիմքերը իրավաչափ չեն։ Այստեղ կարևոր է այն հանգամանքն, որ այս երկու հոդվածները նաև որոշակի փոխկապակցություն ունեն։ Ինչ փոխկապակցություն։ Երբ որ դատարանը գնահատում է կալանավորման պայմանների առկայությունը, այսինքն 135 հոդվածի վրա, ինքը նաև անուղակիորեն, ինչու՞ չէ, նաև ուղակիորեն ջրաբեկ դատարանի նախադեպերն են դա նախատեսում, անդրադարձ է կատարում նաև 35 հոդվածով նախատեսված հիմքերին։ Այսինքն եթե անձին հնարավոր չէ պատասխանատվության ենթարկել և քրեական գործի ենթակա է դադարեցման, հետապնդումը դադարեցման է ենթակա, ապա խոսք չի կարող գնալ կալանավորման մասին, եթե կան այդպիսի ակնհայտ հիմքեր։ Հետևաբար այս երկու հոդվածները իրար հետ փոխկապակցված են։ Քանի դեռ վերջնական տեքստը չենք տեսել, չենք կարող ասել 135 հոդվածին ինչ չափով է դա անդրադառնում և 35 հոդվածին ինչ չափով է անդրադառնում։ Հիմա 35-րդ հոդվածի հակասահմանադրական լինելը արդյոք անպայմանորեն նշանակում է, որ Ռոբերտ Քոչարյանի անձեռնմխելիության մասով կատարվել է, ասենք, ապօրինություն, չգիտեմ։ Ապօրինության վերաբերյալ էլի վերջնական գնահատականը կարող է բովանդակային ուսումնասիրությունից հետո տրվել, բայց այն, որ մեր պնդումը, որ ի սկզբանե այս հոդվածը սահմանադրությանը չի համապատասխանում որոշակի պատճառաբանություններով, առնվազն այդ պատճառաբանություններից հիմնականը, որ նախագահի անձեռնմխելիության ինստիտուտների առված չէ, եզրափակիչ մասից զատկզուտ կարող ենք ենթադրել, որ այդ մասով առնվազն մեր դիրքորոշումները դատարանը ընդունել է։
Շատ լավ։ Ցանրական դատանի որոշումը նշանակում է, որ Ռոբերտ Քոչյանի նկատմամբ չի կարող կալանք կիրառվել։ Արդյոք այդպես է։ Կրկին վերջնական վերջնականի չի կարող։ Հիմա լավ, եթե վերջում, ասենք, երկու կամ երրորդ ժամկետ է, չէ՞, հրապարակման պահից, եթե պարզվի, որ դա այդպես է, և նա փաստացի կալանքի տակ է գտնվում, ես օրինակ նախադեպ չեմ հիշում անկախ Հայաստանի պատմության մեջ, եթե սխալվում եմ, խնդրում եմ ինձ ուղեք, ինչպես են ազատելու, երբ են ազատելու, կարող է չազատեն, ընթացակարգերն ինչպես են, ինչպիսին են լինում նման դեպքում։ Օրվա ընթացքում կարծիքներ հնչեցին, որ անհապաղ պետք է լինի կամ չգիտեմ ինչ որ միանգամից քրեական հիմնարկից պետք է ազատ արձակվի պարոն Քոչարյանը, նշեմ, որ սահմանադրական դատանը մեր դատական երաստիճան համակարգի մաս չի կազմում և իր որոշումները անմիջապես չեն կատարվում որպես այդպիսի։ Սահմանադրական դատանի որոշումը պարտադիր է պետական տեղական ինքնակառավարման մարմինների համար, դատարանների համար, և դատարանները ղեկավարում են սահմանադրական դատանի որոշումները։ Դա նշանակում է, որ արդեն քրեական դատավարության կարգով գործը քննող դատավորը, եթե սահմանադրական դատանի որոշումը լինի այնպիսի, որը ենթադրում է հետապնդման դադարեցում, ապա այո, պետք է անհապաղ դատական նիստ հրավիրի, քննարկի հարցը և խափանամիջոցը վերացնի։ Հետապնդման դադարեցում արդյոք նշանակում է, որ գործը այլևս չպետք է քննվի և կարճվի։ Քանի որ հիմա խոսքը վերաբերվում է անձեռնմխելիության հիմքով հետապնդմանը, մենք դեռևս գործի բովանդակային մասին չենք անդրադարձել, դեռևս անդրադարձ չկա առաջադրված սա մեղադրանքի հոդվածի 301 հոդվածի քրեական նորոգրքի վերաբերյալ, դրա որոշումը սահմանադրական դատան ավելի ուշ կտա և որ ստանա կարծիքները։ Այս պարագայում հետապնդումը ենթակայ լինելու դադարեցման միայն պարոն Քոչյանի նկատմամբ։ Փաստորեն չեն կարող ասել, որ ՍԴ-ի այսօրվա որոշումը հոգուտ Ռոբերտ Քոչյանին է։ Հոգուտ Ռոբերտ Քոչյանի այն իմաստով, որ իր դիմումը մասնակի բավարարվել է։ Շատ լավ։ Ես ճիշտ հասկացա, եթե ՍԴ որոշումը Հոգուտ Քոչյանի պարզվի, այսինքն կալանքի մասով էլ, դա որոշվելու է սեպտեմբերի 12-ի առաջինատյանի դատանի նիստին։ Առավելագույնը, այսպես ասեմ, այդ օրը պետք է այդ հարցին անդրադարձ կատարվի, բայց այնպես սկսած, երբ որ մենք ունենանք սահմանադրական դատանի որոշումը, և այդ որոշման բովանդակությունից պարզ պետք է լինի, որ քրեական հետապնդումը պետք է դադարեցնի, ես չեմ պատկերացնում մի իրավական հիմնավորում, ինչով դատանը կարող է սպասել մինչև այդ օրվան և անհապաղ նիստ չնշանակել։ Որտեղ եթե ակնհայտ է վերջնական իրավական գնահատականը տվել է սահմանադրական դատանը, որ հետապնդումը բացառվում է, դատարանը ուղղակի ունի պարտականություն անհապաղ հրավիրել դատական նիստ և որոշում կայացնել։ Պարտականությունը այն նույն դատավորինն է, որի վրա է դրված գործը լսելու։ Այո, գործով քննություն իրականացնելու։ Աննա Դանիբեկյանի մասին է խոսքը։ Շատ լավ։ Որքանով ես տեղյակ եմ, ներպետական բոլոր ատյանները սպառելուց հետո է, որ դիմում են սահմանադրական դատարան։ Կոնկրետ դեպքում ես որքան տեղյակ եմ, դուք ներպետական բոլոր ատյանները չեք սպառել։ Դեռ վճռաբեք, թե վերակնիչ դատանում բողոքի քննությունը նշանակված էլ չէ։ Հիմա ինչպես է ստացվել, որ դուք դիմել եք։ Վերջի օրերին կարծիքը որոշ շրջանակներում տարածվեց որոշ իրավաբանների կողմից, որոշ դիպլոմով իրավաբանների կողմից, որոշ ոչ իրավաբան մասնակիցների կողմից, որոնք կամ դիրապետում են տվյալների և չեն ցանկանում դա հրապարակայնացնել, կամ ուղղակի չեն դիրապետում և այդ սխալը այդտեղից է գալիս։ Մենք դատական ատյանները սպառել ենք արդեն վաղուց, որովհետև խոսքը վերաբերում է ոչ թե հիմնական գործի քննությանը, այլ Ռոբերտ Քոչյանի կալանավորման ընթացակարգին։ Մենք մի քանի անգամ ունեցել ենք կալանավորման և կալանքի երկարացման պրոցեսներ, մի քանի անգամ անցել ենք դատական երեկացիաններով, արդեն, եթե չեմ սխալվում, 3 անգամ վճռաբեկ դատարան առանձին փուլերում վերջնական որոշում կայացրել է։ Եվ այժմ 4 անգամ ենք դիմել վճռաբեկ դատարան, ուրեմն կոնկրետ Արմեն Դանիելյանի որոշումների վերաբերյալ վերջին կալանքի, այսինքն մենք այդ ատյանները վաղուց արդեն սպառել ենք և սահմանադրական դատանի հիմքով են ընդունել վարույթ հակառակ դեպքում չեր ընդունի, և հետևաբար այդ պնդումները իրականությանը չեն համապատասխանում։ Շատ լավ։ Սեպտեմբերի 12-ին ամբողջ ծավալով սկսվում է Ռոբերտ Քոչյանի և մյուսների դատավարությունը։ Ձեր ակնկալիքը դատավոր Աննա Դանիբեկյանից, բարևարկության տեսանկյունից, այ ինչով է հայտնի այս դատավորը, արդյոք ինչ-որ հնչեղ գործեր քննել է, թե ոչ, ունի նման փորձ։ Ընդհանրապես քրեական արդարադատության ոլորտում բոլոր գործերը կարևոր են, բոլոր գործերը հնչեղ են, մի քիչ ավել, մի քիչ պակաս, և պատասխանատվությունը բոլոր գործերը, անկախ նրանից հետապնդումը իրականացում նախագահի նկատմամբ, թե
քաղաքացու նկատմամբ սովորական, որը ոչ մի պաշտոն չի զբաղեցնում, պատասխանատվությունը առելի է քրեական արդարադրություն իրականացնող դատավորների նկատմամբ, որտեղ մարդկանց ճակատագրեր են որոշում, թեպետ այլ ոլորտներում, բայց սա անմիջականորեն ուղղակի վերաբերում է մարդկանց ազատությանը, մարդկանց այլ կարևոր իրավունքներին։ Ակնկալիքը ոչ թե Տիկին Դանիբեկյանից, առհասարակ դատական համակարգից, ոչ թե կոնկրետ գործով, այլ առհասարակ բոլոր դատական գործերով այն է, որ դատա արդարադրությունը իրականացվելու է օրենքին սահմանադրությանը համապատասխան, անձանց իրավունքները հարգելով և առանց ենթարկվելու որևէ ճնշման արտաքին, անկախ նրանից դատավարության որ մասնակցի կողմից, դա կարող է լինել մեղադրանքի կողմից, պաշտպանության կողմից, դատարանները պետք է գործեն անկախ, դատաները պետք է ղեկավարվեն օրենքով։ Շնորհակալ եմ, մեզ մնում է սպասել, որպեսզի հասկանալ ինչ է։ Շնորհակալ եմ։ Հայկական երկրորդի եթերում խոսքի իրավունքից օգտվեց Հովհաննես Խուդոյանը, Ռոբերտ Քոչեյանի պաշտպանական խումբը ներկայացնող, մենք հանդիպենք, ցտեսություն։ Ամեն օր, օրվա ամենակարևորից, առանց արհեստական հավելումների։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։